2017 թվականին ինտեգրված սոցիալական ծառայությունների շրջանակներում կատարված աշխատանքների մասին տեղեկատվություն փոխանցելու եւ 2018-ի ծրագրված աշխատանքները ներկայացնելու նպատակով քննարկում էր կազմակերպվել Լոռու մարզպետարանում, որին ներկա էր նաեւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության սոցիալական աջակցության վարչության պետ Ասխիկ Մինասյանը, նախարարության ներկայացուցիչներ, մարզպետանի պաշտոնյաներ եւ մասային ենթակայության շահագրգիռ կառույցներ եւս մասնակից էին հանդիպմանը։ Սոցիալական բլոկը մեկ տանիքի տակ հավաքվելով ինքը դառնում է ինտեգրված սոցիալական ծառայությունների համալիր կենտրոն։ Այսօր մեր խնդիրը վերաբերվում է դեպ վարողներին, որովհետև այս ծառայությունների համատեքստում ընկած է միմիայն դեպքի վարումը, դեպքի վարման շնորհիվ ի հայտ են գալու շահառուի խնդիրները, եւ ըստ այդ խնդիրների դեպ վարողները նրանց ուղղորդելու են համապատասխան կառույցներ։ Ասխիկ Մինասյանը մանրամասն խոսեց համակարգի մասին, վերջինս տեղեկացրեց, որ ինտեգրված սոցիալական ծառայությունների համակարգն ամբողջովին փոխում է երկրում մատուցվող սոցիալական ծառայությունների հասանելիությունը, նաև դրա որակը։ Այն միավորում է սոցիալական աջակցության 18 տեղեկատվական շտեմարաններ, տեղեկացրեց, որ առաջիկայում ներառվելու է նաև 10 այլ գերատեսչությունների կողմից մատուցվող սոցիալական ծառայությունների շտեմարանները, որպեսզի պետական համակարգում քաղաքացու տվյալների համադրումների կարիք չլինի։ Համակարգը տալիս է մի շարք առավելություններ, ծառայություն ծողին տալիս է արագ որոշում կայացնելու հնարավորություն։ Մինասյանի բացատրմամբ բացառվում է պաշտոնյայի սուբյեկտիվ որոշում կայացնելու հնարավորությունը, նվազեցնում է փաստաթղթերի կորստի ռիսկը։ Քաղաքացին անկախ հաշվառման վայրից կարող է դիմել մոտակա ցանկացած տարածքային կենտրոն եւ այլն։ Որտեղի չէր հնարավոր արվել, անելի չենք արել, մեր բացթողումը որնա, ձեր բացթողումը որնա, որ կարողանանք իրար հետ այդ ամեն ինչը լցնել։ Դրանք իհարկե շատ օբյեկտիվ պատճառներ ունի, նոր համակարգ, առաջին անգամն ենք անում, որքան էլ թղթի վերագրած լինի փորձնական քայլերը կատարելուց, հետո մի հատ էլ ես կարդում, հասկանում ես, որ ինչ-որ բան սխալ է կամ գրած է կամ չի գրած, եւ դա պիտի արվեր այն պրակտիկայի ընթացքում ձեռք բերած գործնական գիտելիքը հետագայում հեշտացնում է աշխատանքը, այսինքն այս փորձն ենք ուզում հասկանալ, մեկ տարվա մեջ ինչի ենք հասել։ Իհարկե Լոռու մարզը ամենամեծ փորձ ունեցող մարզերից է պայմանավորված եւ վերակազմակերպումների հետ եւ հնարավորապես փորձնական տարբեր ծրագրերի իրականացման տեսակետից։ Համակարգը մի կողմից խնայում է պետության ծախսերը, մյուս կողմից էլ օգնում է, որ մատուցվող ծառայությունները մարդակենտրոն դառնան։ Հանդիպմանը ներկայացված հարցերի շուրջ ծավալվեց ակտիվ քննարկում։ Շահագրգիռ կառույցների ներկայացուցիչները վերբարձրացրեցին նաև առկա խնդիրները։ Խնդիրը հետևյալում է. ինտեգրված սոցիալական ծառայությունների դեպքում հարցերը մեր շահառուների հետ լուծում են կարիքների գնահատումով, որը իրենից ներկայացնում է նաև տնային այցելություններ, իսկ նպաստների համակարգը, գիտեք, դա մի փոքր ավելի ֆորմալ բնույթ է կրում ընտանիքների կարիքների գնահատելու առումով։ Եվ սոցիալական ապահովության վարչության պետը, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ուղղակի փորձում էր համադրել աշխատանքները եւ փորձել այդ համադրման արդյունքում վերհանել այն ծակած խնդիրները, որոնց առջև մենք փորձենք չկանգնել 2018 թվականին։ Բոլոր նշումները կատարեց իր մոտ, որպիսի առաջիկա քննարկումների ժամանակ մարզերից առաջացող հարցերը ներկայացնեն համապատասխան իրավասում առնին, այսինքն աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, եւ խնդիրները բնականաբար քննարկվեն կառավարությունում, որովհետեւ նախատեսվում են մի շարք փոփոխություններ եւ օրենքներում եւ կառավարության որոշումներում եւ նորմատիվ գերատեսչական իրավական ակտերում, որոնք կարգավորելու են հենց ոլորտի աշխատանքները։ Խորհրդակցության ավարտին աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի կողմից Լոռու մարզպետանի աշխատակազմի Թումանյանի սոցիալական աջակցության տարածքային գործակալության պետ Արմեն Գևորքյանը պարգևատրվեց լավագույն ղեկավար անվանակարգով։ Անետ Կարապետյան, Արայն Ավաքյան, մոլորակ։